մենք հանրահայտ hard rock cafe-ի մոտ ենք եկել ենք այստեղ ընտրելու, ասեմ որ hard rock-ը երևի թե աշխարհի ամենահայտնի ռեստորան սրճարանների ցանցերից մեկն է, սա ամստերդամյան hard rock cafe-ն է, ես անձամբ եղել եմ Ֆլորենցիայի hard rock-ում, որը ինձ համար ամենագեղեցիկն էր, ամստերդամյան hard rock-ը մի փոքր ավելի փոքր տեղ է, բայց այն նույնքան հետաքրքիր է, հետաքրքիր է hard rock cafe-ն նրանով, որ այստեղ ներկայացված են հանրահայտ երաժիշտների, աստղերի, ռոք հիմնականում երաժիշտների բեմական իրերը, գիտարներ, հագուստներ, աքսեսուարներ եւ ասեմ, որ hard rock cafe-ների ցանցը ունի 70,000-ից ավելի նմուշներ կապված երաժշտության լեգենդների հետ։ Առաջին hard rock cafe-ն բացվել է 1971 թվականին Լոնդոնում, ավտոմեքենայի սրահի տարածքում։ Արդեն այսօր ողջ աշխարհում գործում են մոտ 150 hard rock cafe-ներ 50 քաղաքներում։ Ճիշտ է, դրանք հաճախակիորեն փակվում են չարտարացնելով իրեն։ 2006 թվականին hard rock cafe-ների ցանցը գնվել է հնդկացիների կողմից մոտ 1 միլիարդ դոլարով։ Ամստերդամյան hard rock cafe-ի երկու հարկերում ներկայացված են ռոք լեգենդերի բեմական կոստյումներ, երաժշտական գործիքներ եւ արխիվային գրություններ։ Ռեստորանի մենյուն համեմատաբար ավելի թանկ էր, սակայն ուրիշ էլ որտեղ կարող ես համբուրգեր ուտել, ասենք Ջորջ Հարիսոնի կիթառի տակ։ 20 եվրո ֆիրմային համբուրգերի համար, որն ի դեպ ամենամեծն է ու ամենահամեղը իմ կերած բոլոր համբուրգերներից։ Ուսով ենք ես դուք կլինեք Ամստերդամում, այնքան անձրև չի լինի, ինչպես մեր դեպքում էր, որովհետև այսօր ողջ օրը տեղացել է անձրև ու հիմա մենք ժամերանց հրավիրված ենք Escape ակումբում, ակումբ, որտեղ տեղի է ունենալու ինչ-որ փակ պարտի, մենք գրանցված ենք բոլոր 7-ս guest list-ում, քանի որ նախորդ կապվել ենք մենեջերների հետ։ Escape ակումբը Ամստերդամի լավագույն ակումբներից մեկը, գտնվում է Ռեբրանտի 11 հասեմ, ավելի ճիշտ մեր լեզվով Ռեբրանտի, հիմա ես կասեմ օրիգինալ լեզվով ինչպես է կարդացվում, ուսով եմ ճիշտ կկարդամ, մի դեպե Ռեբրանտ պլեյն 11, հենց անմիջապես Ռեբրանտի արձանի դիմաց գտնվում է Escape ակումբը եւ մենք այսօր մեր ակումբային օրը սկսում ենք հենց Escape ակումբից։ Տեսեք ինչ հերթ է Escape ակումբի մոտ, մենք 10 րոպե առաջ ասացինք, թե երբ եք դուք բացվելու, ասացին մոտ 10 րոպեից, մեր ընկերները այնտեղ դեռ սուրճ են խմում եւ այս րոպեների ընթացքում տեսեք ինչ հերթ գոյացավ, հիմա մենք պետք է նրանց մենեջերին գտնենք, զանգարենք ու ասենք, որպեսզի փորձենք առանց հերթ ներս անցնել, թե չէ ուղղակի կկորցնենք ժամերը։ Հիշեք Ռեբրանտեն 11 հասեյում Escape ակում, եթե դուք գրանցված եք guest list-ում, ինչպես մենք են գրանց ված, ապա դուք պետք է սպասեք ահա այս հերթը, իսկ հետո վճարեք 16 եվրո։ Անցնենք ներս։ Դրանց կոդի հարցում այստեղ այս ակումբում այսքան էլ խիստ չէր, որովհետև իրականում եվրոպացիները կամ հյուրերը, ովքեր գալիս են ակում, մոտավոր գիտեն, թե ինչպես պետք է հագնվել, այդ պատճառով հերթը, չնայած որ շատ երկար է, շատ արագ է անցնում այդ ընթացքը մարդկանց ստուգելու, և մենք միանգամից անցնում ենք ներս։ Ահա այսպիսի նշան ստանալով ձեր ձեռքին, դուք հետո կարող եք անդա դուրս գալ եւ եկեք անդա դուրս գալ եւ ներս անցնել։ Հիմա ժամը 12-ն է, կես գիշերը, եւ մեզ ասացին, որ պիկը լինում է, եկեք ներս անցնենք, պիկը լինում է մոտավորապես ժամը 2-ից հետո, բայց հիմա մենք կարող ենք ձեզ ցույց տալ մասշտաբները։
շատ հետաքրքիր կառուցվածք ունի ակումբը, ուրեմն առաջին սրահում Dance Club-ն է, որտեղ պարում են, իսկ դեմի վրա DJ-ի հետևում VIP մասն է, որտեղ արդեն նստարաններն են, ես միշտ մտածում էի, որ հետաքրքիր կլինի նման կերպ ունենալ ակումբ, որտեղ հենց բեմի վրա կլինեն նստարաններ, ու պատահմամբ հիմա եկա ու տեսակ, որ այստեղ հենց այսպես է։ Եկեք DJ-ի տեսնենք ինչպեսի լուկ ունի DJ-ը, Ամստերդամյան։ Զայմանալի օրը շատ չինացի կա և ճապոնացի ընդհանրապես ազիատները այս ակումբում։ Do you like the club? Love it, amazing! Չեք հասկանում, չեք խոսում։ Եվրոպական ակումբների լավագույն կողմը դա է, որ ակումբը այնքան մեծ է ու կան շատ տարբեր բարը հրապարակները, որտեղ դու կարող ես բարել, հուսով եմ մեկից հետո ավելի շատ մարդ կլինի այստեղ։ Սկսում ենք համեզ, համեզ ենք խմում, համեզ։ Հանրապես արտասահմանում պետք է ինչքան էլ դա տհաճա, փողերը անընդհատ պահել ամենախոր ու ամենանեղ գրպանում։ Գնացինք, DJ-ի հետ չենք կարող հիմա խոսալ, բայց փոխարենը կարող ենք շատ մեծ ու շատ լավ ակումբում պահել։ Ձեր կենացը, բոլոր նրանց, ովքեր հետևում են ուրախ ժամանցին, պոզիտիվ են, և դիտում են Kamoblog ժամանցարագիրը, և հետևում են Kamoblog TV-ին։ Armenia, and you? What? Armenia, and you? I'm from Holland. And we are from Armenia. Okay. You are from Holland here? Yeah. Do you like the place? The club? Yes, yeah. What you prefer to drink in club? Drink. Okay. Drink wine. Aha. You? Red Bull vodka. I like it. Aha, then cheers. Yeah. Have a nice night. Yeah, you too. Artasaman, internet, internet. Where are you from? South Africa. South Africa. I'm from France. Aha, you like the place? You like Amsterdam? Love Amsterdam. Follow cinnamon, follow them. Amsterdam. From China? Gangnam Style. You know Gangnam Style? Yeah. You can dance with me Gangnam Style? Yeah. Okay, let's dance Gangnam Style. No, Gangnam Style. Gangnam Style. Gangnam Style. Gangnam Style. Gangnam Style. Իսկական պարտին իսկ հեպ ակումբում սկսվեց գիշերը ժամը 2-ին, երբ փոխվեց DJ-ը, եկավ շատ գեղեցիկ MC աղջիկը ու թե ինչ կատարվեց ակումբում կարող եք տեսնել հենց հիմա։ Ահա թե ինչ է նշանակում իսկական պարտի։
Արունը, մենք Արունը սկսել ենք շատ լավ, չգիտեմ դուք ինչպես, հետևեք Kamoblog-ի եւ ես անընդհատ ձեզ կասեմ, թե որտեղ կարելի է գտնել այսպիսի պարտիներ, ոչ միայն Երևանում, այլև ողջ աշխարհում, այսօր մենք Ամստերդամում ենք, շուտով դուք կտեսեք միլիարդի մեջ ճանապարհորդության հեռոստա տարբերակը, եւ հիմա մենք գնում ենք Paradiso ակում, որը եղել է եկեղեցի եւ այն վերածել են ակումբի.